Հարգելի հայրենակիցներ, ուրեմն ընտրությունների կեղծումների հետ կապված, ինչպես բոլորս իմացանք, որ արդեն երկու ընտրատեղամասի այդ ամբողջությամբ զրոյացրել են, քանի որ շատ մեծ խախտումներ ա եղել, բայց զրոյացրել են այն պատճառով, որովհետև ընդդիմադիր ուժերից հենց այդ երկու տեղամասում ահագին մեծ ձայներ էին հավաքել, դրա համար այդ երկուսն են ընդամենը զրոյացրել, բայց մենք հիմա պահանջում ենք, ես հիմա գտնվում եմ Ազատության հրապարակում, այստեղ համահայկական ճակատը կազմակերպել է ստորագրահավաք, ովքեր որ դեմ են այս ամեն ինչին, այս իշխանությունների այս կատարած կեղծումներին, անպայման կարող են գան այստեղ եւ ստորագրեն եւ հայտնեն իրենց անհամաձայնությունը ընտրությունների հետ կապված։ Մենք պահանջում ենք հենց ուղղակի հասարակության կողմից, ովքեր որ մեզ հետ են, պահանջում ենք ամբողջությամբ զրոյացնել ընտրությունների արդյունքները եւ նոր ընտրություններ հայտարարել։ Պարտադիր, քանի որ համարյա բոլոր տեղամասերում հսկայական կեղծիքներ են եղել, խախտումներ, հələ այդ չեմ ասում, որ մարդկանց ուղղորդել են, ես ահագին մարդկանց հետ զրուցել եմ, ուղղակի մարդիկ վախենում են, չեն կարողանում բարձրաձայնել, բայց ինձ ասել են, ես երեկ գնացել էի ուրեմն տարբեր գյուղեր, Սյունիքում տարբեր գյուղեր, ասենք տարիքով մարդիկ, ուրեմն ստացել են իրանց թերթիկները, որի մեջ պակաս թերթիկ ա եղել, օրինակ երրորդ մարդ կար, ասում է երրորդ համարը չկար, ես էլ սուսուփուս էլ չվախեցա ձեն հանեմ, որ ասեի ուրա երրորդ համարը, արդեն վախեցա, կարող է ինձ մի բան ասեին, այդ մեծ մեծ տարիքով մարդկանց այդպես շատ համարյա կարելի ասել ես մեկ, երկու, չորսը գյուղում այտենց բան ինձ ասեցին, չորս գյուղում, պատկերացնում եք, ու բոլոր տեղերն ա դա եղել, այս կեղծումները բոլոր տեղերն ա եղել։ Այսքան ովքեր համաձայն չեն, եկեք Ազատության հրապարակում այս ստորագրահավաքին եւ ձեր ձայնը ասեք, որ ձեր ձայնը գողացել են, ստորագրենք, տեսնենք, որպեսզի օրենքի ուժով կարողանանք ինչ-որ հարց լուծել։ Այսքանը առայժմ, շնորհակալ եմ։